Ja sa olit unetsenem siihen Rajavin tatskom kone hink patjar tvarkel drangtumam shadar kertnel arachin gor mer suveren kyan astichan e apes nvazel e ashkhare mez arten lurch chi entunum lurchi veraberum enk mer tegnu der gortsel enk mitaskayin taterapumum taradachuchamum Եվ դա էապես նվազեցրել է մեր դիվանագիտության արդյունավետությունը։ Երկրորդ այս տարիների ընթացքում քաղաքական հենք չեն ունեցել, արտաքին քաղաքականությունը այդպես ճոճվել է, ինչպես որ քամին ինքնությամբ փչել է, այդպես էլ գնացել է, դրա բարապատույցներն են Եվրոպական այդ մեր հարաբերությունները և պատասխանատվության պայմանակ իր պետհարկերը հասցրել էր արդեն հասցրակման բանկին հայրության աստիճան այլության գնացինք, նույն կարելի է Թուրքիայի հետ ասել և նաև բազմաթիվ այլ օրինակներ տալ։ Երրորդ, որ ինձ կարծիքին քաղաքականությունը իսկապես դարձել է նպատակ, փոխանակվոր միջոց լինի, դրա վառ վկայությունն է այս մի ամսվա ընթացքում միայն նախագահի կողմից իրականացված հայցերը, որոնք ես կասեի աննպատակ զուտ ներկալինելու ժողովրդին ցույց տալու, որ ինչ-որ ակտիվ դիվանագիտություն է արվում, բայց խորքում, արդյունքում ոչ մի բան չկա, հարցեր չեն քննարկվում, խնդիրներ չեն դրվում, պարզապես հասարակությանը ներկայացվում է, որ այց է կատարվել և այսպես եղել է արդեն վերջի 8 տարիների ընթացքում։ Չորրորդ, որ մեր բազմակողմ դիվանագիտությունը համարյա թե գոյություն չունի և դա իհարկե ազդում է նաև մեր երկկողմ խնդիրների լուծման վրա, նաև հեռախոսի հարցի, եթե դու ակտիվ ես բազմակողմ դիվանագիտությունում և այլ երկրների, ժողովրդների հարցերով, խնդիրներով քո մտահոգությունները չես բարձրացնում, ներգրավված չես, երբ հարցը գալիս է արդեն քո խնդրին, Ղարաբաղի հարցին նման վերաբերմունք ես ստանում և վերջապես ընդհանրապես մեր կադրային քաղաքականությունը դեսպանների հետ կապված նշանակումները այսօր 75-80% արդեն ոչ կադրային դիվանագետներ են, որը իհարկե բացական ազդեցություն ունենում մեր դիվանագիտության ազդեցության վրա։ Մենք ընդունում ենք և խոստացել ենք, երբ կլինենք իշխանության, բայց 5 ուղղություններով շատ արագ էական փոփոխություններ կլինեն, սուվերենությունը կդառնա մեր առաջնային սկզբունքը, քաղաքական հենք կներմուծվի, դա կլինի կոմպլեմենտարիզմը կամ դրա համաձայն ինչ-որ մի քաղաքական հենք, արտաքին քաղաքականությունը կդառնա արդեն միջոց երկրի տնտեսական խնդիրները լուծելու, ինչպես անվտանգությունը ապահովելու, բազմակողմ դիվանագիտությունում կլինենք շատ ակտիվ և վերջապես կվերանայինք կադրային քաղաքականություն հատկապես դեսպանների մասով։ Գելափի մասով ուղղակի ես ասեմ, այդ կազմակերպությունը ուղղակի քոյություն չունի, ուզում եմ իմանաք էլի, ոչ խաբեք, չկա այդպիսի կազմակերպություն, չկա, դա հնարած կազմակերպություն է հենց նախագահական կողմից, նրանց ֆինանսավորման, այդպիսի բան ուղղակի քոյություն չունի, դա իմ անձնական կարծիքն է, դեպք կարծում եմ, թե սխալվում եմ։